Բարև բարեկամներ ջան, այսօր ես գովազդ կանեմ դա Armenian King եւ Armagic կանալները գնացինք։ Մտնում ենք YouTube։ Հոպ։ Մտնում ենք եւ գրում ենք Armagic։ Այստեղ հեռվում ենք։ Ես տեսնում եմ Armagic կանալը վեց։ Սա իմ ընկերոջ կանալն է։ Այսպես ես մենք նկարել ենք գտա 5 կիսահնդկական պարոդիան։ Տեսնենք Massive Parodia Անկախ եթե այսքան տեղում ինչ չէին։ Բարեկամներ, մենք այսօր անելու ենք GD ենք խաղի մասին պարոդիա։ Էй, իշտո դուրսա սելի բարեկամներ։ Բարեխայեր, այսօր մենք անելու ենք GD ենք խաղի պարոդիան։ GD-ն ինքը շատ սիրված խաղ ասեմ։ GTA-ն գոմ ամեն ինչ նմանացվել են իսկական կյանքին եւ դրա համար է մենք փորձել ենք հենց այդ պարոդիան ենք մեր համար շատ։ Ինչպես ստացվեր GTA-ն իրական կյանքում։ Բայց արդեն դիգան չէ՞ որ դա դեինչն է իրական կյանքում, ոչ խոսում նրա իտղալիա։ Դեինչ նայք վիճոն մինչև վերջ, որովհետև կարևոր նորություն կա վիճոյի մեջ։ Քրեստ բոմո։ Լավ եմ անում, ապեր։ Ժողովում ենք գալիքին եւ տարածում ենք այս վիդեոն եւ գրում ենք կոմենտներ անպայման եւ նորությունը ա ինչպես մենք խոստացել ենք մենք ասել որ երևի չկարողանանք գտնել որտեղ նորը չգիտենք նաեւ դուրսը կլինի եւ մենք պարզապես կներեք մեզ դեռ բայց կարող է լինել չենք մոռանում դնել լայք բաժարտ That's what I'm just gonna stay. Սիրելի բարեկամներ, բարեխայր, մենք այսօր անելու ենք պարոդիա GTA 5 խաղի վերաբերյալ։ Բոլորի կողմից շատ սիրված խաղ, այսօր անելու ենք GTA 5-ի պարոդիա։ Այսքան է Armagic կանալից։ Ես ձեր ծուրտ եկավ այս Armagic կանալը։ Հիմա մտնում ենք դա Armenian King կանալում։ Կանալի։ Դա Armenian King։
Դեսնում ենք բերեց այստեղ Դարմենյան կին կանալում գտնենք լավ խաղեր պես և ուրիշ խաղեր դեսնում ենք այստեղ Ինակ հիմա ինքը ժամը 12:30-ին մտնել է պիամա էֆիր խաղեք նայել իրեն մենք ուզում ենք տեսնել Դարմենյան կինգին մենք ապրում ենք նույն թաղամասում հեսա մտնենք Արմեջիկ կանալ նաց ուզում եմ միատ մանցույս տամ ձեզ Բարեց ես ես կներեք մեզ աշխատենք նրան գտնել մենք կողրեջը գիտենք նա դիարմինյան կինգին բայց երևի ինչպես մենք խոստենցել ենք մենք ասեց նորությունը դիարմինյան կինգի հետ է կապված Տիգրանը իր վիդեոյում ասել էր որ մենք գտնենք դիարմինյան կինգին բայց երևի չկարողանանք գտնել որովհետև ճիշտ է մենք կապում ենք նույն թաղամասում նույն մոտիկ տնել են ուղարկի մենք կողրեջը գիտենք նա երբ դուրս կլինի երբ կարող եք նրան հաջողացնել տեսնել եւ հետ խոսել կամ բայց մենք կաշխատենք նրան գտնել եթե գնանք եւ գտնենք նրան ապա այդ վիճան կթերադրվի կանալ իսկ եթե չգտնենք ներողություն ենք հայտնում նրանց ովքեր անհամբեր սպասում են այդ վիդեոին պարզապես կներեք մեզ դեռ բայց կարող է լինել, չենք մոռանում դնել լայք, բաժարտագրվել եւ տարածելին վիդեոները այս ժամում մեզ կնեն ստեն Դες երևի լսեցիք թե ինչու չենք կարող գտնել Դարմենյան կինգին, որովհետեւ մենք նույն թաղամասում ապրում ենք, բայց մենք չգիտենք երբ ինքը դուրս կլինի Աջողություն ստեսություն այսօրվա համար այսքանը պատվիշիցյա եղեք իմ կանալում և այս երկու կանալներում Դարմենյան կինգին և Արմեջիկ կանալին Աջողություն ստեսություն կհանդիպենք